Barnes Bolorin, ZZT Edgar'ը, այսօր մենք խաղալու ենք Free Fire, միջև սկսել է, ես ձեզ խնդրում եմ հավաքել 100 լայք և 100 պրասմոտեր, որ հելնի Free Fire-ի երկրորդ չայսը, դե սկսեցինք. Միջև խաղի սկսելը ես ձեզ ուսում եմ ասել, որ Free Fire-ում դուրս է գալու նոր զենք, ես նույնպես չգիտեմ ինչ ձևի զենք է դա, սկսեցինք. Հիմա ես կնշեմ տեղը, որտեղ մենք պետք է իջնենք, մենք կնշենք այստեղ. Bisakri Street. Yapam. Gnatsing. Մենք հիմա կիշնենք այստեղ, ահա այստեղ, այստեղ մենք տեսնում ենք գլխակ, զենք և դրաբավիկ, ստող նշած է դրաբավիկ, լավ, մտնենք ներշենք, այստեղ մենք տեսնում ենք բայուսակ և ապտեչկա, Սոշկի մի հատել ապտուչկա, ես ինչա, հա, սպանեցինք, նրան ուգնում ենք ուրիշ տեղ, որտեղ ընդեղ արդեն վերջացավ ամեն ինչ, ես հակել եմ երկրորդ ուրովինի գխարկ, իսը վախպում ստեղից, հենա, զ,
զենքի վատը բան է, չի լինում նորմալ կրակել հեռվից։ Սպանեցինք, այո, բայց փախնում ենք, որովհետև զենքը շատ վատն է։ Սենի ինձի տենալու է խփի։ Ախ, տեսավ, երկու հոգի են էլ։ Ուրիշ զենք չկա, այո, վերջապես եկեք ստե ասեմ, արա, դե գնա։ Սպանեցի, վախ, արա, մենակ ես եմ։ Հիմա մենք գնանք այնտեղ, որ զենք գտնենք, զենքերը շատ վատն են։ Սինչա, լավ, էսի փոխենք, զենքը, ինչա, այո, ակա, տակ, ուրիշ մանշ վիվան չկա, գնացինք, ախ, արա այս զոնան էլ բաղթ կթավ, արա սուրժացան լուր, լավ, նմի ժապը, այսովը, այս սրան վեկալեցինք, ստել ոչ մի բան չկար, սա դատարկությունը, ակայ տեղը չէ, ակայ տեղը չեմ տողի, դե ական ավելի լավ, այլը խպում, ական որմոլնը, ստեղից թրանք, ին ու վերորա, արի ստե ասեմ, ռոկոն դիր, պախով ղզիկը, լավ շարնակում ենք խաղալ, սակայիսը, արա արդեն ներվեն ես ես ավա խպում, տոտոզի գնենք ու, դիտես որ ենձի կարս խպես, սրամատես ինչ էր, որո, հելու սրան չես տենում, ես շիշկան բան ունի մոտը, արել ականիկը չէ, այսի, սիո, տակ, այսի ենք դնում, ու ենք էթում, էլ ենք ընդը, թավով վազենք, ստե մտել ենք, չէ, չենք մտե, Սյո, սիպերի զարետ կարեցինք, վախ, արա, իսի վաղթ կթավ կարեստեղ, թրի արա,
Արավազի ստեց ենք ուտում Արա զոնան ես ինչ արագայիթում Արա մի հատ ավտո չկա նստենք Ահան Գնա, գնա, արա, գնա, արա, շիկ, շիկ, շիկ,